Դիվերզիալ համակարգը եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուների միջև տեղաբաշխում է մինչև 2,5 միլիարդ դրամի վերանորոգման սերտիֆիկատներ։ 5000 ընտանիք կարող է ստանալ 500 հազար դրամ արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ, մոտենալով իդեալ համակարգի ցանկացած խալովսրան։ Պարոն Մինասյան, դուք քիչ առաջ միամիտ ճշմարտությունը ասեցիք։ Եվ այդ ճշմարտությունը հետևյալն է, պարոն Մինասյանն եկավ, ասեց հետևյալն, հենց նոր, ասեց մենք երկու խմբակցություններով այս նախագիծը ներկայացրեցինք ցույց տալու համար, որ ՔՊ-ն չի անելու եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն ի՞նչ է ասում ինքը։ Ասում է մենք ոչ թե այս նախագիծը ներկայացրել ենք, որպեսզի հասնենք նրան, որ էթիկայի վերաբերյալ հարցով լինի հանգուցալուծում, այսինքն իրանց նպատակը պոզիտիվ բան չունի, նպատակադրում չունի։ Ասում է մենք արել ենք, որ ցույց տանք, որ դուք չեք անելու։ Ինչ է նշանակում։ Այդ բա սա երեսպաշտություն չի։ Բա սա է երեսպաշտությունը, այսինքն դուք վերցրել եք բարոյականության վերաբերելի հարցը, դարձրել եք քաղաքական պայքարի մանրադրամ եք սարքել, պարոն Մինասյան, ասում եք ոչ թե մենք դա բերել ենք, որպեսզի հասնենք էթիկայի հաղթանակին, մենք բերել ենք, որ ցույց տանք, որ ՔՊ-ն սա չի անելու։ Հիմա սա այդ լրագրողի նկատմամբ բարոյական քայլ է, թե բարոյական քայլ չի։ Հիմա մենք պիտի էթիկայի հանձնաժողով ստեղծենք ձեր համար, ձեր էս քայլի համար, ժողովուրդ, մի հատ ճշտենք։ Դուք ընդհանրապես լրագրողական համայնքին եւ չորրորդ իշխանությանը նայում եք որպես քաղաքական պայքարի մանրադրամ, եւ այո, դուք նայում եք որպես քաղաքական պայքարի մանրադրամ։ Ես ուզում եմ ասել, որ երբ որ դուք այստեղ քաղաքական գնահատականներ եք տալի, թե ՔՊ-ի իշխանության ժամանակ լրագրողների դեմ այս է եղել, այն է եղել, վերջերս հրապարակվեց նորից Լրագրողներ առանց սահմանների կազմակերպության զեկույցը, որտեղ որ մամուլի ազատության սանդղակով մենք այս տարի 34-րդն ենք։ 2017 թվականին մենք եղել ենք 79-րդը, այս տարի մենք 34-րդ տեղն ենք։ Բա դա լրագրողական համայնքի մասնագիտական գործունեությանը վերաբերող դրական փաստ չի, հա, դրա մասին չեք ուզում դուք խոսեք։ Բա դա է, դրա մասին է խոսքը։ Պարոն Մամիջանյանը ասում է Սերժ Սարգսյանի ժամանակ, Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ լրագրողներն այստեղ ցույցեր են։ Նախ լրագրողները հիմա էլ են ցույցեր անում, հեն այնտեղ Սաղմոսի բան են դրել ու կանգնած են լրագրողները։ Երկրորդը, ես ուզում եմ հենց ցույց, հիմա ես կմիացնեմ մի տեսանյութ, ուրեմն այս տեսանյութը կա ինտերնետում, կարող եք նայել։ Հանրապետական կուսակցության, Հանրապետական խմբակցության պատգամավոր Մհեր Սեթրակյանը միջանցքում ազգային ժողովի մի քիչ այն կողմ շփվում է լրագրողների հետ։ Սերժ Սարգսյանի օրոք, երբ որ ասում է լրագրողները այստեղ անում էին ցույցեր եւ այլն։ Հարցերին չենք պատասխանում։ Գրավոր։ Ումը։ Լսեցինք, որ ասում եք, ես ինչ նախիր է։ Լրագրողն ասում է, լսեցինք, որ ասեցիք, լրագրողներին ասեց, էս ինչ նախիր է։ Լրագրողը ասում է Մհեր Սեթրակյանին։ Հիմա իր պատասխանը։ Ականջները երևի լավ չեն։ Դուք բան չեք ասել։ Մաքրեք մի հատ։ Ասում է ականջներդ մաքրեք։ Նու չի ասում շրթերդ մաքրի, ասում է ականջներդ մաքրեք, այնտեղ որևէ մեկը էթիկայի հանձնաժողով չի։ Տարենկոն բերանս մի մցրա։ Բերանը չի մցրել։ Այս տուն լսեցիք։ Ականջներդ Այս տուն լսում եք։ Մի հատ խորացեք, պատկերացրեք ինչ է դրա տակ։ Տարենկոն բերանս մի մցրա։ Բերանը չի մցրել։ Սաղմոս է կարդում Մհեր Սեթրակյանը, պարոն Մամիջանյան, ձեր իշխանության ժամանակ, երևի Սաղմոս է, հա։ Հետո գնում է իր սենյակ, վերադառնում է։ Ավարտեք, պարոն։ Վերադառնում է, հəl նայեք։ Ու է գալիս, ասում է, հələ արի իմ սենյակ, կանչում է իր սենյակ, ասում է, հələ արի, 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 լրագրողը բնականաբար վախենում է։ Ու այս ընթացքում լրագրողական ողջ համայնքը կանգնած որևէ բան չի անում։ Ես հասկանում եմ, որտեվ մարդիկ վախենում էին։ Հիմա դուք տես բան պատկերացնում եք, փառք Աստծո լրագրողները հեն է, պարոն Մամիջյան, լրագրողները հենց հիմա բան են անում, պերֆորմանս են անում, նորմալ է, ազատություն է, բայց որևէ մեկը լրագրողների հասցեին նես բան չի անում, որ այդ տու սենց գնա, էլի։ Էդ է ձեր դեմքը, եկել եք ստեղ բանը, էթիկայի հարցը դարձրել եք քաղաքական պայքարի մանրադրամ եք սարքել։ Իսկ մենք, այո, Հայաստանի Հանրապետությունում պաշտպանում եւ պաշտպանելու ենք ժողովրդավարությունը, պաշտպանում եւ պաշտպանելու ենք խոսքի ազատությունը, լրագրողները ունեն եւ ունենալու են իրենց մասնագիտական գործունեությունը ծավալելու մաքսիմալ ազատություն եւ դրա վկայությունը ոչ թե ձեր, այլ միջազգային համապատասխան կառույցների տարեկան զեկույցներն են։ Մնացածը ընդամենը ձեր հերթական երեսպաշտության մարաթոնի մի փոքրիկ հատվածն է։ Շնորհակալություն։